Փառքնեժդեհին եւ ազատություն հայրենատեր ապստամբ Սասնա ծռերին։ Պետությունների կամ ժողովուրդների կործանման դարավոր փորձեր կան եւ ամենամեծ փորձերը, ավելի շատ մեծ քանակի փորձեր արվել է մեր վրա, մեր ժողովրդի վրա, մեր պետության վրա, որտեղ մենք բազմիցս կորցրել վերականգնել ենք, չեմ պատկերացնում մի ժողովուրդ, որ այս երկար պատմության ընթացքում մի քանի անգամ պետականությունը կորցրած ու վերականգնած լինի։ Շատերը կորցրել են։ Բայց որ 3, 4, 5 անգամ պետություն կորցնես ու վերականգնես, ես չգիտեմ այդպիսի ժողովուրդ, այդպիսի ազգ։ Ասելս այն է, որ ամենափորձառուն մենք ենք այս գործում, այդ վատ գործում, բայց արյուտես մենք այդ մեր սխալներից, մեր փորձից, մեր դառը փորձից չենք օգտվում։ Եվ 21-րդ դարում այլ կերպ են կործանում պետությունը։ Եթե ասենք 7-րդ, 8-րդ դարում կարող են սրի քաշել ժողովրդին ու նաև նրա մշակույթը, սովորույթը, լեզուն, գիր գրականություն, ամեն ինչ ոչնչացնում էին, տաճարները հողին հավասարեցնում, այսինքն ցեղասպանում էին ամեն ինչը, ոչ միայն մարդուն, այլ նրա ինքնության այդ բաղադրիչները, ասենք, այն ինչով ինքը ցույց է տվել, որ ինքը հայ է, հա, իր ճարտարապետությամբ, իր հողագործությամբ, իր գիրգրականությամբ, իր երգերաշտությամբ, ամեն ինչ ոչնչացնում էին այն ժամանակ։ Դե որ ցեղասպանում են ամեն ինչը, որ հետո ոչ մի տեղից, ոչ մի բան, չէ, մենք հիմա հողի տակից որքան քաղաքակրթություններ ենք, չէ, հանում, որ դրա տերերը չկան, օրինակ, որովհետև մորթել գնացել են։ Հիմա 21-րդ դարում դժվար է այդպես ավիրել, գաղութացնում են, գլուխը դնում են իրենց ուզած մարդուն, այդ գաղութարարը։ Իմիջիալոց գաղութարարը դա հենց առաջի թշնամի գաղութարարն է։ Մենք 300 տարի Ռուսաստանի գաղութն ենք, որովհետև եթե դու ուզում ես ինքնուրույն ինչ-որ մի բան անես, քեզ թույլ չի տալիս։ Դու պետք է իր հետ հաշվի նստես։ Կամ եթե ինչ-որ մեկն է ուզում արտաքին այսօր քեզ հետ ինչ-որ բան անի, էլի քեզ հետ չի նստում վերջում։ Գնում են այնտեղ նրանից է թույլտվությունը ստանում։ Այսինքն քո իրավունքները նրա մոտ է ու քո իրավունքները սահմանափակ են։ Ու եթե հանկարծ ինքը մի հատ որոշի, որ դու էլ պետություն չես կարող ունենալ անգամ գաղութի կարգավիճակով, դու նրան դիմադրելու հնարավորություն չես ունենում։ Այսինքն դու ոչ մեկն ես նրա համար։ Ուստի քո մեկ թշնամին, առաջի թշնամին միշտ գաղութարարն է։ Եվ գաղութարարը, երբ որ պետության գլխին կամ գաղութի գլխին դնում է իր մարդուն, ինքը արդեն ավելի հեշտ է ավերում այդ պետությունը, ինչը, ասենք, այս վերջին 30 քանի տարին, հա, նոր անկախության շրջանում արվել է մեր հետ, այնպես չէ որ դա մենակ Նիկոլի փեշագն է, էլի այս գործը, ինքը, ասենք, էտապ եկել հասել են իրեն, ուղղակի հասել են այն պահին, որ արդեն թուրքերն ու ռուսները որոշում են, որ մեր գոյությունը իսկապես վտանգավոր է։ Եկել է այդ փուլը, ուղղակի շատ հարմար տեխնացիոն սրան են գտել։ Եվ սա ամեն ինչ գլխի վայր է ներկայացնում։ Այսինքն, երբ որ պետության գլուխը դնում են թշնամական, սկզբից այդ պետությանը ռազմական, հարվածում են։ Նրանք գիտեն, որ այդ գլուխը չի պաշտպանվելու կամ ճիշտ չի պաշտպանվելու, այդ հարված պետությունը ստանալու է եւ թուլանալու է։ Եվ խնդրեմ 44-օրյա պատերազմ եւ խնդրեմ Նիկոլի վարքագիծը տեսանք ինչ արեց, տեսանք ոնց արեց ու դες հասցրեցնան, որ արդեն Արցախը ամբողջությամբ հայաթափվել է։ Հիմա սկսվել է երկրորդ փուլը, Արևմտյան Ադրբեջան ծրագիրն է, տես Նիկոլին ասում են դու ասում ես Ալիևս բախաղության են գնում, ինչ Արևմտյան Ադրբեջան ձեն չկա։ Ինքը չի որոշում, որոշողները որոշել են, որ պետք է Արևմտյան Ադրբեջան լինի, Նիկոլն էլ պետք է դրան ծառայի այդ երևույթին։ Միանշանակ ուրիշ բան չի կարող լինել։ Բայց հասարակ մի բան, մեզ ասում են, եթե դուք ասում եք Արցախը Հայաստան է, դուք վնասում եք խաղաղության գործընթացին։ Այսինքն ստացվում է այնպես, որ երբ որ մենք ասենք Արցախն Ադրբեջան է, այ դա մեզ օգուտ է։ Երբ որ մենք ասենք Արարատը Թուրքիա է, այ դա մեզ օգուտ է։ Բայց եկեք նայենք, երբ որ մենք ասում ենք Արցախն Ադրբեջան է, Ադրբեջանին օգուտ չէ։ Իհարկե օգուտ է։ Երբ որ ասում ենք Արարատը Թուրքիա է, Թուրքիային օգուտ չէ։ Իհարկե օգուտ է։ Եվ ո՞նց եղավ որ թշնամու, ասենք շահը համընկավ մեր հետ։ Իսկ բան չի լինում։ Այսինքն սա արդեն սկսել են այդ պետության ֆիզիկապես հարվածելուց հետո սկսել են ազդել մարդկանց գիտակցության վրա։ Պատմությունը արդեն խլել են ձեռքներից, սերունդ է մեծանում, որը իր պատմությունը չգիտի։ Արդեն խլում են։
Սա այդ process-ներից մեկն է, հերթական 8 տարին քիչ ժամանակ չէ, գրեթե մեկ դպրոցական շրջան է համարյա, իսկ այսինքն մի սերունդ արդեն պատմությունը նորմալ չուսումնասիրեց է, չգիտի ինքնով է։ Այդ հարվածները ընթացքում, ասենք, պատերազմից հետո հարվածները գալիս են։ Ու երբ որ իրենք տեսնում են, որ չէ, էլի ժողովուրդը կարճած է իր պատմությունից, դա դպրոցում ուրիշ բան է սովորեցնում, բայց ինտերնետի դար է, աշխարհում բան ամեն տեղից կարող ենք իմանալ ինքնով է, կարող ենք իմանալ ինչ է ունեցել, ինչի է տիրապետում, ինքը լավ գիտի թշնամին ով է։ Հիմա այս process-ները, երբ որ տեսնում ինքը չի կարողանում մենակ դպրոցով հաղթահարել, ինքը արդեն գործի է դնում իր լկտիին իրավունքներ է տալիս այն մարդկանց, ովքեր ժամանակին հասարակության մեջ իրենց տեղը չեն գտել, որովհետև իրենք եղել են բարոյապես անկայուն, տկար, հոգեբանական, ասենք, բարդույթներով, նման մարդկանց տալիս է իրավունք եւ ասում է գնա եւ քո ողը հան, բայց ինքն իր մեղքով է իր էությամբ է ինքը հանրության շրջանում հայտնվել այդ ստորին շերտը, բայց դրանց հանում է եւ իրավունքներ է տալիս եւ մտցնում ժողովրդի մեջ, որպեսզի իրենք հալած են ժողովրդին։ Այսինքն խորհրդային միջան ժամանակ կային դրուժինիկներ, որ կարմիր այսպես իմ սերնդակիցները կհիշեն, թեև կապներով այսպես կարմիր, դրանք գործ տվողներն էին։ Այսինքն եթե դու հանգարց պետությունից բողոք էիր միտեղ պատահաբար ընկերոջդ հետ տանդ մեջ կամ եթե դրանք լսեին, դու նոմանալ ստալի ժամանակ դրանք շատ խիստ գործել են, դու կործանված ես, ընտանիքդ էլ հետը։ Հիմա ինքը բուծում է, այսինքն երբ որ տեսնում է, որ իրենց այդ չար գործը լավ առաջ չի գնում, Հայաստանում ընտրությունների ժամանակ ինչքան էլ կեղծեցին, հասկացան չէ, որ ժողովուրդը չէ, Արցախն Ադրբեջան չի համարում։ Եկ հասկանում են, որ հետ են գնում, ասենք թշնամու ծրագրից, արդեն հասարակ մի բան, այդ Հոլաստանի իշխանական բլոգեր, այսինքն նիկոլական բլոգերը, չէ, ինչ արես, մտավ ռանչպար մարդը իր ապրանքը, իր հող սիրող, այսինքն հայրենիք սիրող, եթե նրանից միտից հող տանես, ինքը կռիվ կդա, էլի։ Ռանչպար մարդը իր ապրանքը իրացնելուց գնաց գլխին կանգնեց եւ սարքեց ինչ-որ մի բան։ Ինքը ոչ պետության ներկայացուցիչ չէր, ոչ իրավապահ համակարգի, ոչ չգիտեմ եսի ում, ոչ չգիտեմ եսի ինչ, հա, ոստիգան չէր, դատախազ չէր, որ ասեն պետական ծառայողի հանդեպ էս ինչ վերաբերում սա մարդ էր, ոնց որ այդ ծմերուկ վաճառողը, չէ, բայց ինքը սպառնաց ասեց, դու խնդիրներ կունենաս։ Այնքան վստահ, որ ոստիգանը, դատախազը, դատավորը, իշխանությունը իրեն է պաշտպանելու։ Այսինքն այդ նույն դրուժինիկն է, որ բոլշևիկների ժամանակ։ Հիմա եկել է այս этаպը, որ Նիկոլը նման մարդկանց, ովքեր իրականում իրենց տեղը ժամանակին չեն գտել, դրանց բերում է հասարակության մեջ ու դրանցով սպառնալու է ժողովրդին, որ հանգարց ասես հողատու, չգիտեմ ես ինչ, ասես չէ Արցախն Հայաստանը, կասեն, հա, ուրեմն դու մեր վատն ես ուզում, որ անմիջապես այդ մարդով զբաղվեն, հավաքեն, տանեն, կործանեն, սպանեն, ծեծեն, ջարդեն կամ էլ չգիտեմ ես ինչ դուժուտուգանքների տակ գցեն։ Հիմա այդ process-ն է հասունանում։ Եվ չզարմանաք, որ ձեր շրջապատում հայտնվեն մարդիկ, որոնք ժամանակին կարող է ձեր մոտ ասենք չգային չկանգնեին խոնավ, բայց ավելի վստահ քայլվածքով կան ու քեզ մեղադրեն, քեզ պատասխանատվության ենթարկեն ու ոստիկանին էլ հետը բերեն հարկեղած դեպքում իրենք ոստիկանին հանձնարարություն տան, թե քեզ հետ ոնց պետք է վարվեն։ Սա պետությունը քանդելու, ժողովրդի դիմադրությունը, մտածելակերպը խաթարելու ծրագիր է։ 21-րդ դարում չէին կարող, ասենք, Ստալինի պես այդպես միանգամից ամեն ինչ կդրել կամ միջնադարում ինչպես են, չէ, ասենք, բռնապետերը սրի քաշել ամեն ինչ։ Բարդ է, տեսնում են, Եվրոպան դենց էլ Ադրբեջանին չի ներում, չէ, գերիներ պահելու համար, չգիտեմ, Արցախը հայաթափելու համար չի ներում, բայց մեր իշխանությունները եթե, ասենք, Ալիևա հպատակ չլինեին, հայահպատակ լինեին, հաստատ հիմա Արցախը նորից հայեր վերադարձել էին Արցախ, Եվրոպայի հետ կհամագործակցեին եւ ճնշում կբանեցնեին Ալիևի վրա, բայց իրականում երբ որ Ալիևին ասում են դու ես արել ես այլն ասում են որ Հայաստանը չի բողոքում, դուք ինչի եք բողոքում, որովհետև Հայաստանի գլուխը դա թշնամու դրածոն է։
Եվ այդ գլուխը հələ մեր հետ արդեն անձնական հանգարցես ոչ մեկը չմտածեք, որ դուք դենց ուժեղ տղերք եք ձեր հետ չեն կարա լիկտին, որ իրավունք են տալի եւ ոստիկան ու դատախազը լկտի մեջքին է կանգնում ոչ մեկ չի կարող սրանց ձեռքից ազատվել ոչ մի կերպ չես կարող դու փոխել սա դա մենակ պետք է արվի հեղափոխությամբ ապստամբությամբ պետք է արվի ու դրա պահը հասունացել է մենք այդ պահը պետք է բաց չթողենք թե չէ իսկապես կոչնչանանք խոհեմ եղեք